Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ։ Վեմ ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Մենք համատես ավետարանները սերտելով միասին հասել ենք շատ գեղեցիկ մի պատկերի, դրվագի, որն իր արտահայտությունն է գտել թե համաշխարհային մշակույթի արվեստի տարբեր բնագավառում, թե կերպարվեստի, գեղարվեստի և թե նաև շարականների մեջ։ Այս դրվագը, որ քիչ հետո պիտի կարդամ, մեր ամենից հին շարականներից մեկի հիմքն է դարձել, եթե կհիշեք, ապաշխարության շարականներից մեկի մեջ երկվում է ծով կենցաղույս, հանապազ, զիս ալեկոծե, այսպիսի բովանդակությամբ մի տուն կա շարականի մեջ ապաշխարության, որ կարծում են, որ ամենից հին շարականներից մեկն, ընդհանրապես ապաշխարության այս կանոնը, ութ շարականները ամենից հինն են համարվում, սրանցից հին թերևս մեր ծեսի մեջ, ժամագրքերի մեջ եղած հավանաբար կանոնագլուխներն են, որոնք որ սաղմոսներից են բաղկացած և հնարավոր է, որ ավելի հին լինեն, քան ապաշխարության այս շարականները, Մեսրոպ Մաշտոցին վերագրվող և իր գրչին իսկապես պատկանող ապաշխարության շարականները։ Եվ այսպես, այսօր մենք խոսելու ենք Փոթորկի խաղաղեցման մասին, Մարկոսի ավետարանի 4-րդ գլխի 35-րդ համարից կարդում ենք։ Ես հիմա կկարդամ Մարկոսի ավետարանի տարբերակը, հետո կանրադառնանք նաև Մատթեոս և Ղուկաս ավետարանիչներին և կտեսնենք, թե յուրաքանչյուր մեկը ինչպիսի նրբերանգ, ինչպիսի տարբերություն կամ հետաքրքիր ինչպիսի գիծ է բացահայտում այս դեպքի, այս պատմության մեջ։ Ուրեմն ընթերցենք, նախորդի մենք վերջացրեցինք այլ առակներ հատվածը, հիմա կարդում ենք Փոթորկի խաղաղեցման մասին, Մարկոսի ավետարան 4-րդ գլուխ 35-րդ համարից սկսած։ Այդ նույն օրը երեկոյան դեմ աշակերտներին ասաց. «Եկեք անցնենք ծովի մյուս կողմը»։ Թողնելով ժողովրդին, նրան իրենց հետ տարան նավակով, ինչպես նաև մյուս նավակները, որ նրա հետ էին, և մեծ հողմամրրիկ բարձրացավ ու ալիքները նավակների մեջ էր թափում, այնպես որ նավակը գրեթե լցվում էր, իսկ ինքը նավախելի կողմը բարձի վրա ննջում էր։ Նրան արթնացրին և ասացին. «Վարդապետ, քեզ համար բնավ հոգ չէ, որ ահա մենք կորչում ենք»։ Եվ նա արթնանալով սաստեց հողմին և ասաց ծովին. «Դադարիր, լռիր»։ Եվ հողմը դադարեց ու մեծ խաղաղություն եղավ։ Եվ նրանց ասաց. «Ինչու այդպես վախկոտ եք, դեռևս հավատ չունեք»։ Եվ նրանք սաստիկ վախեցան և միմյանց ասում էին. «Ով է արդյոք սա, որ թե հողմը, թե ծովը հնազանդվում են սրան»։ Ուրեմն նույն այս հատվածի կրկնությունը մենք կարդում ենք Մատթեոս ավետարանչի մոտ, Մատթեոսի ավետարանի 8-րդ գլխի 23-ից 27-րդ համարներում ենք սա կարդում, ավելի փոքր է ինքը իր չափով։ Կարդանք նաև Մատթեոսի տարբերակը. «Երբ նա նավակ մտավ, նրա հետևից գնացին իր աշակերտները, և ահա ծովի վրա մեծ փոթորիկ առաջացավ, այնքան որ նավակը ծածկվեց ալիքներից, իսկ ինքը ննջում էր»։ Եվ աշակերտները մոտենալով վեր կացրին նրան ու ասացին. «Տեր, փրկիր մեզ, որովհետև կորչում ենք»։ Նրանց ասաց. «Ինչու եք վախկոտ, թերահավատներ»։ Այն ժամանակ վեր կենալով սաստեց հողմերին և ծովին ու մեծ խաղաղություն եղավ։ Եվ մարդիկ զարմացան ու ասում էին. «Ինչպիսի մեկն է սա, որ հողմերն ու ծովը հնազանդվում են սրան»։ Նայեցեք, գրեթե բառացիորեն նույն պատմությունն է, բայց նրբերանգային տարբերություններ կան, որոնց վրա ես ձեր ուշադրությունն ուզում եմ դարձնել։ Մարկոս ավետարանիչը ի սկզբանե նշում է, որ երեկոյան դեմ էր և նույն օրն էր, որ Տերը որոշեց, որ անցներ հակառակ կողմը, որտեղ որ գերգեսացիների դիվահարի մասին պատմությանը պիտի հանդիպենք, ծովի հակառակ կողմը անցնելու դեպքում։ Մարկոս ավետարանիչը նշում է, որ իրենց հետ նավակով վերցնելով Տեր Իսուս Քրիստոսին, երբ որ մտան ծովը, այլ նավակներ ևս կային, մյուս նավակներն էլ, ուրեմն պարզ մեկ նավակ չէր Հիսուս և աշակերտները, այլ շատ էին, մի քանի նավակներ էին։ Եվ երբ որ նշում է, որ մեծ հողմամրրիկ է բարձրանում,
Պարզապես Մարկոս ավելի շեշտված է ցույց տալիս, ավելի սաստիկ ուժգին փոթորիկ դինելու մասին է խոսում, որովհետև Մատթեոսի տարբերակը պարզապես փոթորիկ է ասում, իսկ Մարկոսը շեշտում է հողմամրիկ ասելով, այնպես է լցվում նավակի մեջ, որ գրեթե խորասուզվում էր, ամբողջությամբ ջուրը լցվել էր նավակի մեջ։ Մարկոսն է, որ շեշտում է, թե նավախելի կողմը բարձի վրա ննջում էր տերը, իսկ Մատթեոսը պարզապես ասում է, որ իսկ ինքը ննջում էր։ Եվ երբ որ աշակերտները ուրեմն վախեցան, զարհուրեցին այս ամենից, նրան արթնացնում են, ու այստեղ ամենից հետաքրքիր տարբերությունն է գալիս։ Մարկոսի մոտ աշակերտները կարծես թե ավելի խիզախ են, ավելի անկաշկանդ են, ոչինչ իրենց չի խանգարում, և տեսեք ինչ են ասում, ասում են, վարդապետ, քեզ համար բնավ հոգ չէ, որ ահա մենք կորչում ենք, մի տեսակ նաև նեղաց կոտության, պահանջ կոտության զգացումով։ Բայց նայեցեք, Մատթեոսն ասում է, աշակերտներն ասացին, Տեր փրկիր մեզ, որովհետև կորչում ենք։ Ուրեմն Մատթեոսը ավելի արդեն հղկված, կարծես թե մի փոքր շտկված տարբերակով է ներկայացնում, մի փոքր նաև վախենալով և չհամարձակվելով աշակերտներին ներկայացնել իբրև պահանջող, իբրև մի տեղ նաև Տեր Իսուս Քրիստոսից նեղացած, իր թվացյալ անտարբերության պատճառով նեղսրտած անձանց չի ներկայացնում, այլ մի փոքր ավելի զուսպ է Մատթեոս ավետարանչ և ասում է, որ աշակերտներն ասացին, Տեր փրկիր մեզ, որովհետև կորչում ենք։ Նայեցեք, Տեր Իսուս Քրիստոսի պատասխանի մեջ եւս Մարկոսն ավելի շեշտված, ավելի անկաշկանդ ու խիզախ է գտնվում, տեսեք ինչ է ասում, երբ որ Տերը վեր է կանում, նախ սաստում է հողմին ու ծովին է ասում, որ դադարիր, լրիր, հողմը դադարում է, մեծ խաղաղություն է լում, և աշակերտներին ասում է Տերը, ինչու այդպես վախկոտ եք, դեռևս հավատ չունեք, իսկ Մատթեոսի ավետարանի մեջ Տերն ասում է, ինչու եք վախկոտ, Թերա հավատներ, այնտեղ շեշտված ավելի սուր կերպով ասում է, ինչու եք վախկոտ, դեռևս հավատք չունեք, այստեղ Թերա հավատության մասին է խոսում Մատթեոսը, Մարկոսը հավատք չունենալու մասին ընդհանրապես, և այստեղ գործողությունների հերթականության խնդիր կա անշուշտ, Մատթեոսը այս խոսքից հետո է ասում, որ Տերը վերկենալով հողմերին և ծովին սաստեց ու խաղաղություն եղավ, բայց հետաքրքիր է, որ և Մարկոսը և Մատթեոսը երկուսն էլ շեշտում են, որ Տերը սկզբից հողմերին սաստեց և ապա ծովին, Մարկոսի տարբերակի մեջ ծովին էլ Տերն ասում է դադարիր, լրիր, այստեղ Մատթեոս ավետարանչի մոտ մեր Տերը չի դիմում ծովին, ծովին կամ հողմին ոչ մի խոսք չի ուղվում, բայց հետաքրքիր է, Մարկոսը ցույց է տալիս, որ Տերը խոսք ուղում է հենց ծովին, հողմերին սաստելուց հետո Տերը դառնում է և ծովին ասում է դադարիր, լրիր, ուրեմն այս տարբերությունն էլ կա, և վերջում Մատթեոսն ասում է պարզապես, որ մարդիկ զարմացան ու ասում են, ինչպիսի մեկն է սա, որ հողմերն ու ծովը հնազանդվում են սրան, նույնը նաև Մարկոս ավետարանչի մոտ է, պարզապես էլի էստեղ ավելի շեշտված է, Մատթեոսն ասում է, որ զարմացան և ասում են, թե ինչպիսի մեկն է սա, այսպիսի մեծ բան է անում, բայց Մարկոսն ասում է, սաստիկ վախեցան, և նրանք սաստիկ վախեցան ու միմյանց ասում էին, ով է սա արդյոք, որ թե հողմը, թե ծովը հնազանդվում են սրան։ Ըստ էության Մարկոս ավետարանչի այսպես անբռնազբոս, ազատ, անկաշկանդ, խիզախ, հանդուգն նույնիսկ կերպով խոսելու ոճը մեզ հասկացնում է, որ Մարկոսն ավելի շուտ է գրել իր ավետարանը, այս հատվածը Մարկոսը ավելի շուտ է գրել, և Մարկոսից է, որ օգտվել են Մատթեոսը և հետո նաև Ղուկասը, պատճառը շատ պարզ, որովհետև երբ որ Մարկոսն իր ավետարանը գրում էր, ինքը դեռևս կաշկանդված չէր արտաքին պայմանականություններով, իրեն լսող հրյա օրենսգետները, հուդայականություն ընդունած հրյաները, օրենքի տակ ապրող մովսիսական կրոնով ապրող մարդիկ խոշորացույցի տակ չէին առնելու իր գրվածքը և չէին մտածելու, ինչպես կարող էր օրինակի համար Տերը այդքան անտարբեր լիներ, հա, որով է մեկը ինչպես կարող էր Մեսիային ասել, Տեր քո հոգը չէ, որ մենք կորչում ենք, և շատ-շատ ասեին, Տեր փրկիր մեզ, որովհետև կորչում ենք, հա, Մատթեոս ասում է, Տեր փրկիր մեզ, որովհետև կորչում ենք, խնդրողական ավելի, իսկ Մարկոսի մոտ պահանջում են, որ Տեր քո հեչ պետք չի, քո հոգը չէ, որ մենք կորչում ենք, բոլոր տեղերում երևում է, որ Մարկոսն ավելի շուտ է իր ավետարանը գրել։ Ընթերցենք նաև Ղուկասի տարբերակը և դառնանք այսօրվա ավետարանական հատվածի հոգևոր պատգամներին, խրատներին, դասերին, որ մեզ փոխանցում է ավետարանը։ Ուրեմն այս հատվածը Ղուկասի ավետարանի
8-րդ գլխի 22-րդ համարից սկսած ենք կարդում։ Մի օր ինքը նավակ նստեց իր աշակերտների հետ եւ նրանց ասաց. «Եկեք ծովակի մյուս կողմն անցնենք եւ գնացին»։ Այստեղ ըստ էության շատ մեծ տարբերություն չկա։ Մինչ նավարկում էին, նաքուն մտավ։ Ղուկասը միշտ ավելի գեղարվեստական եւ ավելի պատմողական հեղինակային խոսքով է ներկայացնում բոլոր դեպքերն ու իրադարձությունները եւ ամենից պատկերավոր, ամենից գեղեցիկ վառ գույներով Ղուկասն է որ ներկայացնում։ Ցանկացած դրվակ համեմատեցեք, եթե գտնեք Մարկոսի, Մատթեոսի, Ղուկասի մոտ ամենից հյութեղ տարբերակը, այսպես ասեմ, Ղուկասն է ներկայացնում։ Նայեցեք, ասում եմ, ինչ նավարկում էին, նաքուն մտավ։ Եվ ծովակի վրա քամումի մրրիկ իջավ, ծովը ուռչում էր, ծովի ուռչելու այս դրվագը միայն Ղուկասն է ասում, ծովը ուռչում էր, նավակը ջրով լցնում եւ նրանք տագնապի էին մատնվել։ Մոտեցան, արթնացրին նրան եւ ասացին. «Վարդապետ, վարդապետ, ահա կորչում ենք»։ Եվ նա վեր կենալով սաստեց քամուն ու աղմակահույս կոհակներին եւ ուշադրություն դարձրեք նաեւ, որ բարերը, օգտագործված բարերմթերքը ավելի ճոխ, ավելի հարուստ է, քան Մատթեոսն ու Մարկոսն ունեն։ Եվ նրանք հնազանդվեցին, հանդարտվեցին եւ խաղաղություն դիրեց։ Խորհրդավոր տեսարանը Ղուկասի գրչին է պատկանում։ Իր խառնված աշակերտները, առաքյալները վախվխորած մոտենում են. «Վարդապետ, վարդապետ, ահա կորչում ենք»։ Եվ նա վեր կենալով ավետարանիչն ասում է. «Սաստեց քամուն ու աղմկահույս կոհակներին»։ Եվ նրանք հանդարտվեցին եւ խաղաղություն դիրեց։ Չի ասում պարզապես ծովը խաղաղվեց, այլ խաղաղություն դիրեց։ Եվ նրանց ասաց. «Ո՞ւր է ձեր հավատը»։ Տեր Հիսուս Քրիստոսի հարցադրման 3 տարբերակները, տեսեք ինչ խիստ է ասում, հա, նախ ասեմ, որ միայն Մարկոսն է, որ ծովի հետ խոսող Տեր Հիսուս Քրիստոսի է ներկայացնում։ Տեր Հիսուս Քրիստոս խոսում է ծովի հետ, ասում է. «Դադարիր լրիր», հրամայում է ծովին, հա, մենակ Մարկոսն է սա ներկայացնում։ Բայց նայեցեք աշակերտներին ուղղված խոսքը, Մարկոսն ասում է. «Ինչու այդպես վախկոտեք, դեռևս հավատ չունեք»՝ խիստ ազդեցիկ տոնով։ Մատթեոսի ավետարանում Տերն ասում է. «Ինչու եք վախկոտ, թերահավատներ»։ Պարզապես հարց է։ Եվ Ղուկասի մոտ, նայեցեք որքան հետաքրքիր է, Ղուկասի մոտ ասում է. «Ո՞ւր է ձեր հավատը»։ Այսինքն իրականում Մարկոսի տարբերակի մեջ էլ, որ ասում է անհավատներ. «Դուք հավատք չունեք, հա, դեռևս հավատք չունեք, ինչու եք վախկոտ»։ Մատթեոսի մոտ, որ թերահավատ է ասում, իրականում այս մարդիկ հավատք ունեին, անշուշտ, բայց այդպես վարվում էին, այնպես կարծես թե անհավատ լինեն, կարծես թե իրենց հույսը ընդհանրապես Քրիստոսի վրա չլիներ։ Եվ Ղուկասի հարցադրման մեջ է երևում, որ Քրիստոս ինքը վստահ էր, որ հավատք ունեին, պարզապես իր անցումից վախվխորած, խառնված իրար մի պահ մոռացել էին, մի պահ իրենց վստահությունն էլ կորել էր ու ասում է. «Ո՞ւր է ձեր հավատը»։ Եվ նրանք սարսափած զարմացան և ասում էին միմյանց. «Ո՞վ է արդյոք սա, որ հողմերին ու ջրերին անգամ հրաման է տալիս»։ Եվ դրանք հնազանդվում են սրան։ Ըստ էության նույնն է դրվագը, մի փոքր ավելի գունագեղ տարբերակով ներկայացված։ Բայց ինչ է մեզ ուսուցանում ավետարանական այս փոքրիկ հատվածը, մեզ ուսուցանող շատ ու շատ դասեր կան այստեղ։ Առաջինը, որ ես ուզում եմ մեր շատ սիրելի ընկերների ուշադրությանը բերել, այդ այն է, որ ծովը եկեղեցական հայրերի մեկնաբանություն համաձայն, ծովը հենց մեր կյանքն է։ Ծովը, որ արեկոծվում է հողմերի, մրրիկների պատճառով, շատ անգամ խռովահույզ է դառնում, մեր կյանքն է։ Մրրիկը, քամին, փոթորիկը, ամեն բան, որ ծովին հուզում են, մեր կյանքի փորձություններն են։ Նավակը մենք ենք, մեր ընտանիքն է, մեր եկեղեցին է, նավակի մեջ գտնվողները մենք ինքներս ենք։ Կլինի նավակը մեր ընտանիքը, մեր ընտանիքի անդամները, հաշվեք, կլինի եկեղեցին, համարեք, որ ընդհանրական եկեղեցու մեջ բնակվողները, եկեղեցու մաս, մարմին ու անդամ եղողները, հաշվեք, որ իրենք են, քրիստոնյաներն են։ Եվ պարզ կերպով ասում է, որ փոթորիկներ, հողմեր, մրրիկներ լինելու են։ Ցույց է տալիս աշակերտների վախենալը և միտեղ մեզ նաև մխիթարության նշույլ, շող, հույս տալիս, որ բնական է, որ մարդիկ փորձությունների, մեծ դժվարությունների, հատկապես հոգևոր մեծ դժվարությունների ժամանակ, բնական է, որ մարդիկ վախվխորեն, որ մարդիկ երկմտեն նույնիսկ։ Ցույց է տալիս, որ
տերը իրականում միշտ մեզ հետ է։ Թվում է, թե վարդապետը իր համար նավախելի կողմը բարձի վրա, գլուխը դրած ննջում է և շատ անգամ չի տեսնում, թե ինչ դժվարությունների, ինչ փորձությունների միջով ենք անցնում մենք, թե մեր ընտանիքների մեջ, ընտանեկան կյանքում, և թե մեր եկեղեցական կյանքից ներս։ Քրիստոսի եկեղեցին մեծ փորձությունների առաջ է, լինի դա Հայաստանում հայարակելական Սուրբ Եկեղեցու պարագային, թե լինի ամբողջ աշխարհում, աշխարհի որ ծայրում կուզեք, որտեղ որ Քրիստոսի եկեղեցու մաս կազմող համայնք կա, եկեղեցի կա, ընդհանական եկեղեցու որևէ մաս մեծ փորձությունների, գայթակղությունների ու դժվարությունների առաջ է կանգնած։ Եվ երբեմն, երբ հատկապես դու իբրև հոգևորական ես փորձում այդ խնդիրները հաղթահարելու, փորձությունները դիմագրավելու ճանապարհներ փնտրել, շատ անգամ նեղսրտելու և չեմ վախենա ասել, չեմ վարանի ասել, թե կարճատև, շատ փոքրիկ արկայծումներով հուսահատության նշույլներ էլ կարող են հայտնվել, որ լավ էսպես որքան կարող ենք համընդհանուր արժեքների, բարոյական արժեքների անկում, ընտանեկան արժեքների անկում, ամեն բան կարծես թե դրված է վտանգի տակ, մեզ ամուր պահողը, մեր երկիրը, մեր եկեղեցին զորավոր պահողը, մեր ընտանիքները այսօր խնդրի առաջ են կանգնած, ընտանեկան կառույցն է խնդրի առաջ կանգնած, այլևս ամբողջ աշխարհում ընտանիքի սահմանումը դժվար է գտնել, իբրև քրիստոնյա օրինակին ցամար ընտանիքը տղամարդու և կնոջ օրոշնված միությունն է, և երանի որ այնտեղ զավակներ լինեն, բայց եթե զավակներ էլ չլինեն, միևնույն է, իրենց միությունը Աստուծո կողմից իրենց օրոշնված, իրենց հաստատված միությունը ընտանիք է, բայց արի ուտես, որ ամբողջ աշխարհն արդեն ընտանիքի կառույց այլ կերպ է պատկերացնում, ընտանիք կարող է համարվել նույն սեռի ներկայացուցիչների միությունը, իրենց որդեգրած զավակը, կամ կարող է պարզապես մեկը, որ ուզում է զավակ ունենալ, բայց չի ուզում կողակից ունենալ, արհեստական հղիությամբ կարողանա ուրեմն զավակ ունենալ և ոչ ոքի էլ իբրև կողակից չունենալ, սա էլ է ընտանիք համարվում։ Ամբողջ աշխարհում այս խնդիրները կան, և եկեղեցին իբրև այս աշխարհի մեջ բարոյական արժեքների, արժեհամակարգի ամենից առաջնահերթ ուրեմն պաշտպան, ջատագով, ինքը մեծ խնդրի առաջ է, մեծ փորձության առաջ է, և եկեղեցի են սողոսկում նույնիսկ այս ամենը, գաղտնիք չէ, որ օրինակի համար անգլիկան եկեղեցում մենք այլևս տարբեր տեսակի եպիսկոպոսներ ունենք, գիտենք, որ Ալվամոլ եպիսկոպոսներ կան, գիտենք, որ Կին եպիսկոպոսներ կան, տարօրինակ շատ ու շատ փորձությունների առաջ է Քրիստոսի եկեղեցին, ու երբեմն իբրև հոգևորականի, երբ որ այս ամենը մտածում ես, ասում եմ անկեղծորեն, երբեմն հուսահատության առկայծումներ փոքրիկ, կարճատև, բայց ամեն դեպքում լինում են, ու այս հատվածն է Մարկոսի ավետարանի 4-րդ գլխի այս հատվածն է, որ գալիս է փրկության, որովհետև իրականում նույնիսկ այս ամենաբարդ դժվար իրավիճակի մեջ Տերը մեզ չի լքել։ Պարզապես խնդիրը հետևյալն է, մեզ այս ավետարանական հատվածը սովորեցնում է, որ պետք է դիմել Տիրոջը, պետք է դիմել Տեր Իսուս Քրիստոսին, պետք է խնդրել, պետք է աղոթք անել, վե խնդրեք ու կտրվի։ Նայեցեք, աշակերտները ինչ արեցին, տեսան, որ հողմը բարձրանում է, ալիքները թափվում են նավակի մեջ, և հիմա ուր որը պիտի սուզվեն, և գնացին, արթնացրեցին ննջած Տիրոջը, գնացին զարթնացրեցին, և Մարկոս ավետարանչի խոսքերով նույնիսկ կռիվ տվեցին, կարծես թե հանդուգն կերպով էսպես խիզախելով, որ վարդապետ քո հոգը չէ, մենք կորչում ենք, ուրեմն մենք եվս աշակերտների նման պիտի խնդրենք Տիրոջը դժվարությունների ժամանակ։ Ես շատ անգամ մենք նմանվում ենք մարդկանց, ովքեր որ հույսը դրել են իրենց վրա։ Եկեղեցիների միջև անջրպետ կա, խնդիրներ կան, բաժանումներ կան, մի ամբողջ եկեղեցական ուրեմն գործիչների խումբ հույսը դրել է միայն էկումենիկ շարժման վրա, որ խնդրենք ուրեմն մեր եղբայրներին, քույրերին, որ գանք միասին, հավաքվենք, աղոթքի կանգնենք ու հավանաբար այսպես կլուծենք խնդիրը, ու այդտեղ էլ սկսում է քաղաքականություն մտնել, այդտեղ էլ սկսում է շահեր մտնել, գերադասության, գերակայության առաջնահերթ տարբեր խնդիրներ, ու վերստին խնդիրը չի լուծվում։ Փորձությունների դեպքում պարզ մարդկային կյանքում հանդիպելի փորձությունները, շատ անգամ մենք փորձում ենք դիմագրավել մեր ընտանիքներում մեզ հասած փորձությունները, և ամեն բան ինքներս մեր ուժերով անում ենք, անում ամեն տեղից մարդկային բոլոր ապահովագրման տարբերակներով մեզ փորձում ենք ապահովագրել այդ փորձություններից, և վերջում միայն, երբ որ արդեն անճար ենք, երբ որ արդեն ոչ մի հույս չկա,
նոր դիմում ենք տիրոջ, նման ենք, այո, ինչ-որ չապով նման ենք առակյալներին, ովքեր որ վստահ են, որ թիավարում էին, փորձում էին ավելի արագ թիավարել, որ շուտ հասնեին հակառակ ափը, որպեսի փրկվեին, բայց երբ որ տեսան այլևս հնար չկա, նոր դիմեցին տիրոջ, ուրեմն դրա համար ինձ երբեմն զարմանալի չէ, որ մարդիկ ծայրահեղ, ամենավերջում, չնայած ամենավերջում ասելը հայերեն չի, բայց շեշտելու համար, հա, ամեն ինչ փորձում են, վերջացնում են, նոր դիմում են տիրոջը, սկսում են խնդրել, աղոթք անել, է, բայց պետք է սկզբից խնդրել, պետք է ավելի շուտ աղոթք անել, խնդրի դժվարության դեպքում, ու վստահ լինել, որ տերը քնած չի, որ տերը, եթե նույնիսկ մեզ թվում է, թե չի հետևում մեզ, տերը մեզ մոռացել է, երես է թեքել մեզանից, միևնույն է, խնդրելու դեպքում տերը պիտի դառնա, ու անշուշտ մեզ հանդիմանելով հանդերձ, պիտի փնտրի խնդիրը, պիտի հողմին սաստի, լրացնի ծովը և խաղաղություն հաստատի, բայց պիտի պատրաստ լինենք նաև, որ հանդիմանանքի ենք արժանանալու, մենք երբեմն փորձությունների, դժվարությունների, կլինի դա հիվանդություն, կլինի դա ինչ-որ գործերի ձախորդություն, կլինի ինչ-որ դժբախտություն, կլինի մեր խելքով, մեր սխալի պատճառով ստեղծված ինչ-որ իրավիճակ, որ չգիտենք ելքը ոնց փնտրենք, մի սխալ ենք արել, և այնպիսի իրարանցում խառնաշփոթ է սկսվել, որ պարզապես անելանելի է թվում, թե ինչ պիտի անենք հայտնի չէ, երբեմն մենք այդ անելանելի վիճակում մոռանում ենք, որ սխալը արդեն իսկ գործվել է, պետք է կարողանանք այնպես անել, որ երկրորդ սխալը, հաջորդ սխալը թույլ չտանք և խնդրենք Աստծուն, զարթնացնենք մեր մեջ բնակվող Աստծուն, Տեր Իսուս Քրիստոսին, որ գա մեզ օգնության, և երբեմն մենք մոռանում ենք, որ աշակերտներին, երբ որ Տերը օգնեց, հողմը սաստեց, ծովի ալիքները դադարեցին, խաղաղություն հաստատվեց, մենք մոռանում ենք, որ դա տեղի ունեցավ և Տերը հանդիմանեց աշակերտներին, նրանց վախկոտ անվանեց և ասաց, ինչու եք վախենում, ինչու եք թերահավատ, ուրեմն անհավատ եք, ուր է ձեր հավատքը, հա, ուրեմն մենք ուզում ենք, որ մեր իսկ պատճառով, մեր սխալների հետևանքով դժվարին իրավիճակի մեջ հայտնվելուց հետո խնդրենք Տիրոջը, խնդրենք Աստծուն, որ Տեր մեզ փրկիր այս նեղությունից դուրս հանիր, Տերը մեզ հանի այդ նեղությունից, օգնի, սատար կանգնի, և հետո ոչ մի հանդիմանանք չլինի, և հետո այդ ստեղծված իրավիճակից, այդ սխալներից ոչ մի հետևանք չմնա, ինչպես աշակերտները, որ աշակերտներն էին, առաքյալները, որ առաքյալ էին և ամեն բան թողելու Տիրոջ հետևից էին գնացել, երբ որ վախեցան, երբ որ երկմտեցին, երբ որ զարհուրեցին, այլևս ամեն բան իրենց աչքին անիմաստ էր թվում, կործանումը մոտ էր իրենց, հա, վախկոտ էին դարձել, իրենք, որ ամեն բան թողել էին ու Տեր Իսուս Քրիստոսի հետևից էին գնացել և մի դրվագ իրենց կյանքում այսպիսի իրավիճակի մեջ էին հայտնվել, սաստվեցին, Տիրոջ կողմից հանդիմանանքի խոսքերի արժանացան, եմենք, որ մեր կյանքը վստահաբար առաքյալների պես չենք ապրում, ինչու ենք կարծում, որ երբ որ Տերը մեզ օգնության ձեռք մեկնի, հետո չպիտի հանդիմանի, հետո չպիտի մեզ խրատող դաստա, և այդ դասերը, այդ հանդիմանանքը շատ անգամ ոչ թե խոսքերով, բարերով պիտի լինի, այլ մեր իսկ գործած սխալի հետևանքները ճաշակելու, թեկուզ դառնությամբ ճաշակելու ձևով պիտի լինի, ուրեմն երբ որ նեղության մեջ կլինենք ու կխնդրենք Տիրոջ օգնությունը, որ այդ նեղությունից մեզ հանի, չմոռանանք, որ հետո հանդիմանության էլ պիտի արժանանանք, ու պիտի խելոք գլուխներս կախ այդ հանդիմանանքն էլ լսենք, դրանից էլ դաս քաղենք ու շարժվենք առաջ։ Այս պատմության մեջ մի դրվակ կա, որ ինձ միշտ մտածելու առիթ է տալիս, և հոգևոր շատ խորը դասերից մեկը այստեղ է հենց ամփոփված։ Գիտեք, որ միմյանց համար մենք աղոթելու սովորություն ունենք, մենք աղոթում ենք միմյանց համար, տարբեր մարդիկ խնդրում են իրենց քույրեր և եղբայրներին, այլ քրիստոնյաների, որ աղոթեն իրենց համար, չէ, երբեմն անուններ են գրում, փոխանցում են պատարակի հոգևորականին, որ պատարակի ժամանակ աղոթք կարդա այդ մարդկանց համար, և երբեմն մենք չգիտենք էլ, թե մեզ համար ովքեր են աղոթք անում, և իրականում ես վստահ եմ, որ մեզ համար ամենից զորավոր աղոթք անողները կամ այդ աղոթքները այն շուրթերից են դուրս գալիս, որոնց մենք երբեք ոչ էլ տեսել ենք, ոչ էլ ճանաչում ենք, ուրեմն դրվագը, որ ուզում եմ ձեր ուշադրության ներկայացնել, հենց այս փոթորկի խաղաղացման պատմության մեջ է, բայց անզեն աչքով դժվար է տեսնել դա, ես հարց տամ և անշուշտ պատասխանը դժվար ակնկալեմ ձեզանից հիմա, բայց վստահ եմ, որ կհամաձայնվեք, ծովակի վրա, որտեղ որ Տեր Իսուս Քրիստոսի նավակն էր
եւ իրենց այդ մի քանի նավակ եւս։ Մենք վստահ ենք, որ այլ նավակներ չկային։ Ի վերջո այդ ծովակը փոքրիկ լինելով, բայց ահագին մեծ էր։ Մերյալ ծովը չէր, բնականաբար, բայց այնքան մեծ էր, որ տարբեր նավակներ այս ծովակի վրա լինելով իրար կարող էին չտեսնել։ Իրարից այնքան հեռու լինել, որ տեսանելի չլինեին, իրենց տեսադաշտում չլինեին։ Հիմա մի հարց. Այս ծովակի վրա տարբեր նավակներ կային։ Փոթորիկը միայն Տեր Հիսուս Քրիստոսի նավակին էր մոտեցել։ Հողմամրրիկը, որ խռովահույզ էր դարձրել ծովը, միայն առաքյալների և Տեր Հիսուս Քրիստոսի նավակին էր վտանգ սպառնում այս հողմամրրիկի պատճառով։ Բնականաբար ոչ, բոլոր նավակներն էլ, որոնք որ այդ պահին գտնվում էին ծովակի վրա, բոլորն էլ փորձության առաջ էին կանգնած։ Հիմա երկրորդ հարց. Երբ որ Տերը սաստեց հողմին, Մարկոս ավետարանչի խոսքով դարձավ ու ասեց. «Դադարիր, լռիր», և հետո նաև ծովը խաղացրեց, այդ խաղաղությունից օգտվեցին միայն Հիսուս և իր առաքյալները, միայն այդ նավակը և իր կողքի երկու նավակները, հա, օրինակի համար։ Բնականաբար ոչ, բոլոր նավակները, որոնք որ այդ պահին ծովակի վրա էին, լինեին 1 կիլոմետր հեռու, թե 2, թե 3, բոլոր այդ նավակներն էլ օգտվեցին և իրենք ևս խաղաղություն ձեռք բերեցին, խաղաղության հասան։ Եվ երրորդ հարցը, ինչ եք կարծում, Հիսուսի նավակից հեռու գտնվող այն բոլոր նավակները, որոնք որ ծովի խաղաղացումից, այս հողմի հանդարտեցումից իրենք էլ խաղաղություն գտան, ալեկոծությունից փրկվեցին և չսուզվեցին, ողջ մնացին, ինչ եք կարծում, իրենք իմացան, թե ում միջոցով խաղաղություն հաստատվեց։ Այստեղ անշուշտ պատասխանը կարող է երկու տեսակ լինել, որ այո, իմացան և ոչ, բայց ես կարծում եմ, որ մեծամասամբ չիմացան, որովհետև Հիսուս հատուկ ինչ-որ բառ սրձայնով կամ տեսանելի կերպով ցուցադրական ինչ-որ նշաններով չարեց այս խաղաղացումը, խաղաղության հաստատումը, ինքը պարզ մեկ բառով արեց. «Դադարիր, լռիր», և վերջ, խաղաղությունը հաստատված է, ուրեմն չիմացան։ Ուրեմն Գալիլեայի ծովակի վրա գտնվող մյուս բոլոր նավակները, որոնք որ փոթորկից ազատվեցին, իրենք չիմացան, որ այդ փոթորկի խաղաղացում Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով էր։ Ես ես ամենը ասում եմ, որպեսի վերջում բերեմ և ձեզ ներկայացնեմ հետևյալը։ Ուրեմն այն, որ մեր կյանքն էլ քիչ թե շատ ավելի խաղաղ է, այն, որ մեր եկեղեցին դեռևս շարունակում է իր առաքելությունը երկրի վրա, ընդհանրապես քրիստոնեական եկեղեցին, այն, որ մարդկությունը դեռ իսպառ չի կորցրել իր դեմքը և համաշխարհային ինչ-որ նոր պատերազմների առաջ չեն կանգնած, ես վստահ եմ նաև, որ այն մարդկանց աղոթքի շնորհիվ է, որ մենք չենք էլ ճանաչում, մենք չենք տեսնում այդ մարդկանց, չենք լսում իրենց աղոթքները, բայց իմացած լինենք, որ ինչպես Գալիլեայի ծովակի վրա հեռվում գտնվող շատ ու շատ նավակներ փրկվեցին ու պատճառը առաքյալների խնդրանքն էր Քրիստոսին ուղված, այդպես էլ շատ անգամ մենք մեր անձնական կյանքում եղած խնդիրներից ենք ազատվում, մեր ընտանեկան հարցերից, մեր ազգային խնդիրներից, եկեղեցական հարցերից, պարզ մի պատճառով, որովհետև մեզ համար աղոթք անող մարդիկ կան, և հատկապես կան մարդիկ, ում որ մենք չենք էլ ճանաչում, որ իրենք աղոթք են անում մեր համար, մեր ազգի ու մեր եկեղեցու համար։ Այս խորհուրդն էր, որ ուզում էի նաև սա էլ ձեր ուշադրությանը բերել, սիրելի ռադիո ունկնդիրներ։ Ուրեմն նայեցեք, հաջորդ խորհուրդը, դասը, հոգևոր պատգամը, որ կա, փորձությանը դիմագրավելու մասին է։ Տեր Հիսուս Քրիստոս սկզբից դադարեցնում է հողմը, դառնում է հողմին, և հետաքրքիր է, որ երեք ավետարանիչներն էլ խոսում են այս մասին, թե Մատթեոսը, թե Ղուկասը և թե Մարկոսը, ասում են, որ սաստեց հողմը, և հետո ուրեմն ծովը խաղաղացրեց։ Այս էլ եկեղեցական մատենագիրների, մեր հոգեկիր հայրապետների մեկնության համաձայն խորհուրդ ունի իր մեջ, և շատ զորավոր խորհուրդ կա այստեղ։ Տերը փորձությունները սաստելու, խաղաղացնելու, փորձությունները հաղթահարելու հիմնական դասը այս հատվածի միջոցով հետևյալն է տալիս, ասում է, որ նախ մեր փորձության պատճառը պիտի կարողանանք գտնել, նախ մեր սխալի, մեր մեղքի մեջ լինելու, գայթակությունների մեջ լինելու հիմնական պատճառը, արմատը պետք է գտնել ու այդտեղից սկսել։ Երբեմն մենք այս կամ այն հոգևոր խնդիրը, ընտանեկան տարբեր խնդիրներ, հարցեր լուծելու համար
փորձում ենք տարբեր միջոցներ օգտագործել կիրառել ու նմանվում ենք մարդկանց, ովքեր որ հիվանդ պտուղները փորձում են բուժել առանց ծառի արմատները բուժելու, ովքեր որ ուզում են ծովը խաղացնել առանց փոթորիկի հողմամրրիկի սաստման ու վերացման, չի լինելու այդպես։ Կա խնդիր, պետք է հասկանալ, թե որտեղից է գալիս եւ միայն դրա հետևանքների ու դրա պատճառների, դրա արդյունքների հետ պետք չէ գրիվ տալ, այլ պետք է հասկանալ նաև, թե որտեղից է գալիս խնդիրը, որովհետև այլ կերպ չենք կարող լուծել։ Եվ մի վերջին դաս, որ կուզանայի այսօրվա ավետարանական այս հատվածից ձեզ փոխանցել, սիրելներ, որ տեսնում եմ, որ մեզ փոխանցվում է, և ամեն անգամ ինքս էլ կարդալուց սրա մասին մտածում եմ, չվախենալու մասին է։ Անշուշտ շատ երկար կարելի է խոսել վախերի, վախի հաղթահարման մասին, բայց ես մի քանի կարճ օրինակ կբերեմ, կարճ պատգամ կտամ եւ այդքանով կփորձեմ ավարտել այսօրվա հաղորդումը։ Նայեցեք, աշակերտները վախեցած էին, եւ Տերը երկու բառով է բնութագրում իրենց. նախ թերահավատ է ասում, եւ երկրորդ հավատք չունեցող է ասում, եւ երրորդ էլ հարցնում է, թե ուր է ձեր հավատքը։ Լավ, ունեք հավատք, բայց ուր է այդ հավատքը, որ չի տեսնվում, որ առաջին հերթին ձեզ հույս չի տալիս, թե ամեն բան լավ կլինի։ Ուրեմն մենք տարբեր վախեր ունենք։ Այստեղ վախը գլխավոր, ամենամեծ վախը առաքյալների մահվան հանդեպ վախն է, ոչ ոք կասկած չունի, որ այստեղ խոսքը կյանքի ու մահվան մասին է։ Պարզ աշխատանքից հեռացվելու կամ սոցիալական խնդիր ունենալու կամ ինչ-որ հիվանդության պստիկ-մստիկ վախերի մասին չի խոսքը, այստեղ հստակ մահվան հանդեպ վախն է, որ իրենց սաստիկ իրարանցման մեջ էր դրել ու Տեր Իսուս Քրիստոս այդ պատճառով էլ իրենց թերահավատ կամ անհավատ է ասում, հա, կամ էլ ասում է, ուր է ձեր հավատը, որ ունեք։ Մենք էլ այսօր շատ անգամ մահվան հանդեպ վախ ունենք, և բնական է, իրականում ինչ որտեղ բնական է, որ մարդս մահվան հանդեպ վախ ունենա, բայց երբ այդ վախը դառնում է այնքան զորավոր, այնքան սաստիկ, որ սկսում է կրծել մարդուն իր ներսից, որը ստիպում է մարդուն տարիներ շարունակ ապրելով մեռնել, այստեղ արդեն մենք Տեր Իսուս Քրիստոսի հանդիմանանքի ամբողջ ուժգնությունը մեր վրա ենք վերցնում, ուրեմն թերահավատ ենք և կամ անհավատ։ Եթե վախենում ենք մեռնելուց, նշանակում է հույս չունենք, որ պիտի փրկվենք, նշանակում է ունենք մեղքեր, որոնք չենք խոստովանել, որոնցից չենք մաքրվել, նշանակում է վստահ չենք, որ մահվանից հետո մեզ Տերը գրկաբաց պիտի ընդունի և իր լույս օթևանների մեջ խաղաղություն ու հանգիստ պիտի պարգևի, ուրեմն թերահավատ ենք, միգուցե ընդհանրապես չենք հավատում, ուրեմն մահվան հանդեպ վախի հաղթահարման ամենից կարևոր գրավականն այն է, որ Տերը մեզ ընդունելու է, մեզ դիմավորելու է, և ի վերջո մահը անխուսափելի իրադարձություն է մարդկային կյանքում, և այն պետք է ընդունել, ընկալել իբրև բնական, հերթական մի իրադարձություն, որը որ մի փուլից մյուս փուլին անցում կատարելու հնարավորությունն է տալիս։ Անշուշտ մահը մարդկությունը մարդը ժառանգեց մեղքի հետևանքով, բայց նույն այդ մարդկությունը, ինչպես որ հռոմեացիների թղթի մեջ է ասվում, որ առաջին ադամով մահը մտավ, երկրորդ ադամով Տեր Իսուս Քրիստոսով հավիտենական կյանքը եկավ մեզ, հարությունը պարգևվեց, ուրեմն մենք պիտի իմանանք, որ մահվանից հետո հարություն առնելու մեծ հույսը և մեծ խոստումը կա, որ իրականություն է դառնալու։ Իսկ առհասարակ վախերը հաղթահարելու համար մի քանի շատ պարզ խորհուրդ, շատ պարզ օրինակ կարող եմ բերել։ Երբ որ փոքրիկները վախենում են մթությունից կամ ասում են, օ՜յ, իմ աղջակալի տակ կարծես թե ինչ-որ մեկը կա, հատկապես փոքր երեխա ունեցողները շատերը կիմանան, ինչ ենք անում սովորաբար, սովորաբար մի լապտեր ենք վերցնում կամ հեռախոսի լույսը վառում ենք, և երեխային մեզ հետ միասին տանում ենք ընտեղ, և ցույց ենք տալիս, որ ոչինչ չկա ընտեղ, իրականում վախենալու հարց չկա։ Երբեմն պետք է մտնել վախի բուն թեմայի մեջ, թե ինչից ենք մենք վախենում, ամբողջությամբ բացահայտել իրականությունը և տեսնել, որ վախենալու ոչինչ չկա։ Երբեմն պարզապես պետք է այն ամեն ինչից վախենում ենք, ընկալենք իբրև պարզ իրականություն, որից փախուստ չկա և նորմալ է, որ լինի, հենց մեկը ամենամեծ վախը, մահը, բայց երբեք ու երբեք վախը մահվան հանդեպ այնքան զորավոր չպիտի լինի, որ մեզ կտրի մեր առօրյա կյանքից, մեր անելիքից, ուշքն ու միտքը մեր դատարի պարզ սովորական մեր ընթացքի վրա դարձնելուց, այլ սևեռի մահվան վրա, որովհետև ես մարդիկ գիտեմ, ովքեր տարիներ շարունակ
իրենք ոչ են, իրենք կենթանի են, բայց տարիներ շարունակ մեռնում են։ Իրենք անընդհատ մեռնում են։ Մեկը կա, որ պարզ 50-ական տարեկանում մեռնում գնում է, է մարդ էլ կա 30-ական տարեկանից սկսած մինչև իր կյանքի վերջը, որ կարող է 70 տարեկանում է լինելու, անընդհատ մեռնում է, որտեղ վախ կա իր մեջ։ Է մյուս կողմից, մենք պատրաստ պիտի լինենք, որ ամեն պահի հնարավոր է, որ մեր կյանքի վերջին ակնթարթը լինի։ Այստեղ վախենալու ոչինչ չկա։ Սա շատ լավ փայլուն, շատ մեծ ընտիր առիթ ու հնարավորություն է ամեն բան շտկելու, ամեն օր այնպես ապրելու, որ ոչ մի կիսատ պրատ, պարտք ու պահանջ չթողնենք։ Ապրենք այնպես, որ ճամփորդենք։ Եվ վաղը կարող է մեր ճանապարհը հարություն աստիճանով կոորդինապես փոխվի դեպի այլ ճանապարհ, դեպի այլ հանգրվան, որը հավիտենական կյանքն է, հա։ Ուրեմն այստեղ ինչքան կիսատ բան ունենք, ամեն օր պիտի աշխատենք շտկելու, ոչ մի կիսատ պակաս պրատ բան չթողնելու։ Էս է ճանապարհը մահվանից չվախենալու։ Սա է և հույսը ու հավատը, որ Տերը մեր փրկիչը մեզ երբեք չի լքել։ Եվ եթե մենք մեր իսկ թերահավատության ու երբեմն նաև անհավատության պատճառով հեռանում ենք իրենից, ապա ինքը մեր նման չի։ Երբ որ մենք դառնանք ու ձայն տանք, խնդրենք Տիրոջը, կուզեք կռվելով խնդրեք, կուզեք պահանջեք, կուզեք խնդրեք ուղղակի, աղաչեք, ինչպես կուզեք, բայց դարձեք, խոսեք Տիրոջդ, խնդրեք, աղոթք արեք, և ձեր նեղությունների ու ձեր բոլոր դժվարությունների մեջ Տերը երբեք ամոթով ու անպատասխան չի թողնի ձեզ։ Եվ ուրեմն այսքանով վերջացնենք ու Աստծուց բյուր օրհնություններ, շնոր, սեր և խաղաղություն խնդրենք միմյանց համար։ Տերն ընդ ձեզ։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։